Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Երկար լույս, պարոն քաղաքապետ, 28 փողոցների շրջանակում վերսկսում ենք հանրապետության փողոցում հենասյուների տեղադրման եւ խրամուղու փորման աշխատանքները, եւ նախորդ շաբաթ արտաքին լուսավորության ցանցի վթարների վերաբերյալ ստացվել է 225 ահազանգ, վերականգնվել է 189 վթար։ Չվերականգնված վթարների քանակը 36-ն է, որը կազմում է 16%, եւ հիմնական փողոցների արդիականացման աշխատանքները ավարտել ենք Սեբաստիա փողոցում եւ Ծիչինա փողոցում, եւ ներկայումս արդիականացման աշխատանքները սկսվել են Բաղրամյան փողոցը։ Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Թևոսյան։ Բաղրամյան փողոցում դեռ 4000 կելվին լուսատուներ են դնում, արդեն ավելի ցածրներն են դնում։ Այո, 3000 կելվին ենք դնում եւ առաջի անգամ խելացի լուսատուներ ենք տեղադրում LED տեսակի։ Ինչ է նշանակում խելացի լուսատուներ։ Այսինքն, պարոն քաղաքապետ, կարող ենք ամեն լուսատուն առանձին կառավարել։ Շնորհակալ եմ, իսկ վահանակի հետ կապված ձեր գնումը ինչպես ընթացավ։ Առաջ են գնում, պարոն քաղաքապետ, արդեն իսկ 5 հեռակառավարման համակարգը հեռացրել ենք և աշխատանքները շարունակում ենք, ունենք առաջի դրական արդյունքները։ Շատ լավ, մոտակա ժամանակներս դրա մասով էլ երևի թե զեկույց ներկայացնեք։ Եղավ։